Բարի երեկո, հարգելի բարեկամներ, ինչու ոչ, դուք էլ կարող եք search like an agent, այցելելով մեր website-ը aramkarsian.com և այնտեղ կարող եք տեսնեք, register լինելով, կարող եք տեսնեք այն տները, ինչ որ մենք broker-ներս և agent-ներս ենք տեսնում, դուք դիտում եք house to home հաղորդաշարը. Այս երեկո մենք պետք է խոսենք, ձեզ բերենք նորություններ, ինչպես ամեն շապատ, foreclosure property-ների և ընդհանուր short sell-երի, և ինչու ոչ regular seller-երի ստատիստիկաները ինչ են կատարվում շուկայի մեջ, և պետք է խոսենք իհարկե property tax-երը մոտենում են իրենց ժամկետին, պետք է խոսենք դրա մասին, մի քիչ դստեղը կասնելով ինչ է property tax-ը և ինչպես է աշխատում այն, պետք է բերենք ձեզ այս շապատվա interest rate-երը, տոկոսները, ինչ ֆինանսավորման տոկոսները ինչ բնույթ կրեցին, և պետք է խոսենք զանազան նորությունների մասին real estate-ի շուկայի հետ կապված։ Իսկ հիմա մնացեք մեզ հետ այս ծախուտներից հետո, կվերադառնանք և կխոսենք դրա մասին։ Բարի երեկո, հարգելի բարեկամներ, ինչպես գիտեք, սա House to Home հաղորդաշարն է և ես Արամ Կարսյանն եմ։ Իմիջիայլոց նոր երկու property-ներ ունենք, որ եկող շապատ էլ ավելի մանրամասնությամբ ձեզ կներկայացնենք, ունենք 10 unit apartment, որ այսօր տրվեց սա ինձ, սա Մոնտոբելոյի շրջանում է 10 unit, սա բանկի ապարտմանը և իրենգինը 560,000 է, գործ է ուզում և իհարկե թենանտների հետ պետք է ծանոթանակ և սա cash sale է, 10 unit 560,000, հողակտորը 7460 square feet և ինքը շենքը 5500 square feet և նույնպես ունենք warehouse, այն ինվեստրները կամ բիզնեսատերերը, ովքեր նայում են warehouse, ունենք ուրեմն 3 շենք է և 40 մեկնայի կանգարով, 64 unit, 29,000 square feet, և դա շենքն է 29,000 square feet, և հողակտորը 45,638, մոտ արվապես մի հեկտար, եթե հետաքրքրված եք, կարող եք զանգեք մանրամասնությունների համար, կխոսենք թեկուզ հաղորդումից հետո։ Այս շապատ հետաքրքիր նորություններ կան, ձեզ պիտի բերենք, Bank of America-ն հայտարարեց այս շապատ, որ իրենք կարծում են իրենց ստատիստիկաների հիման վրա, որ արդեն տանգները ստաբիլանում են, իհարկե Bank of America-ն սա nationwide է խոսում, ամբողջ Ամերիկայի մասշտաբով, բայց մենք բրոկերներս և agent-ներս, ովքեր ամեն օր շուկայի մեջ ենք, դա արդեն ամիսներ առաջ տեսնում ենք և մենք էլ ձեզ բերում ենք, հայտարարում ենք, որ դա արդեն մանավանդ Կալիֆորնիայում շատ
մեծ բնույթ է կրում այդ ստաբիլ վիճակը լինելով եւ իրենց Bank of America-ի ստատիստիկաների հիման վրա նրանք կարծում էին, որ այս տանգները դեռ պետք է ընկնեն 8% մինչև 2013 թիվը եւ իհարկե այս շաբաթ նրանք փոխեցին իրենց կարծիքը հիմնվելով շուկայի աշխուժության եւ ստատիստիկաների հիման վրա եւ իհարկե եթե հարց ունեք ինչի է այս ամեն ինչը փոխվում որովհետեւ nationwide արդեն հայտարարեցինք որ 8% foreclosure-ները, property-ները, այն property-ները, որ foreclosure-ի մեջ են, 8% այդ թիվը պակասել է։ Եվ նրանք պակասելով short seller-ներն են պակասել տոկոսային հարաբերությամբ, սա nationwide-ն խոսում, մոտավորապես 17% short seller-ն են պակասել, եւ իհարկե ինչպես ձեզ հայտարարեցինք, սա ստեղծում է inventory-ի պակասում։ Inventory-ն դա այն ծախուտներն են շուկայում այսօր, որ դուք կարող եք նայեք եւ գնեք։ Եվ դա այդ թիվը արդեն պակասել է մոտ ես կարող եմ ասել 50%-ով պակասել է առաջին ամսվա inventory ունենք, իսկ հիմա ունենք մոտ 3-4 ամսվա inventory ծախուտներ։ Հիմա հեռախոսազանգունենք, արագ ձևի կպատասխանենք եւ կշարունակենք։ Համեցեք, դուք եթերում եք։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես ուզում եմ մի հարց ձեզ տալու, մի հարցում օգնեք մեզ։ Կարո՞ղ եք վարձու բնակարան մեզ օգնեք ճարենք գլենդելում։ Վարձու բնակարան։ Մնացեք գծի վրա, ձեր թիվը կվերցնենք եւ հաղորդումից հետո ձեզ հետ կապի մեջ կնենք, լավ։ Բայց ես ինձ երկի տելեֆոնով եմ, չեմ կարող սպասեմ։ Չէ, մի վարկյան կքաշի, ուղղակի ձեր թիվը կգրեն եւ ձեզ կզանգենք հաղորդումից հետո։ Այո, գրեք թիվը։ Խնդրում եմ, Սևակ ջան, եթե կարող ես, խոսում ենք real estate-ի շուկայի մասին, ինչպես է շուկան եւ հիմա կուզեմ, որ անցնենք եւ ձեզ մի քիչ ավելի ծանոթացնենք Կալիֆոռնիայի առուցախ տների վիճակը ինչ է։ Եթե գնանք Պաստարի վրա, իհարկե այստեղ դուք տեսնում եք, որ REO property-ները, օրինակ 25%-ի չափ են շուկայի մեջ եւ short seller-ը, որ տեսնում եք, 23% են եւ equity seller-ը, որ տեսնում եք, ամենամեծ մասն է կազմում, դա նշանակում է այն մարդիկ, ովքեր որ equity ունեն, տան տունը գին ունի դեռ, իրենց պարտքը ավելի ցածր է, քան թե իրենց գինը։ Եվ եթե անցնենք մյուս պաստարի վրա, իհարկե 2008 թվից մինչև հունվար 2012 թիվը, եթե տեսնում եք այդ դեղին գիծը, նշանակում է դա pending sale-ն է։ Ինչ է նշանակում pending-ը, երբ որ տունը contract-ը sign-ը լինում, escrow-ը մտնում, այդ property-ն մտնում է pending status-ի մեջ, նշանակում է դա contract-ի տակ է այդ տունը։ Եվ եթե տեսնում եք 2008 թվին մեծ աճ կար, բոլոր մարդիկ վազում էին տուն առնելու, մինչև 2010 թիվը եւ 10 թվից հետո հունվար եւ հուլիս, եւ իհարկե մի քիչ աճ ենք տեսնում, որովհետեւ այդ ժամանակ government-ը առաջարկում էր 8000 այդ tax credit-ը, եւ հիմա հունվարի 12-ին արդեն տեսնում ենք, որ այդ թիվը սկսել է բարձրանալ pending sale-երը։ Իհարկե pending sale-ը ոչ մի բան չի նշանակում, եթե այդ escrow-ն չի փակվել։ Escrow-ն բացելը մի բան է, բայց փակելը ուրիշ բան։ Եվ եթե տեսնում եք այդ կապտավուն գիծը ցույց է տալիս, որ անգամ այդ թիվը աճ է ունեցել, սկսում են ավելի հեշտությամբ փակել escrow-ները։ Escrow-ն փակելը նշանակում է դա loan-ի որակավորման, loan-ի ամեն condition-ները, որ կարողանանք կատարել եւ escrow-ն փակել։
Սա իհարկե հունվարի մինչև 12-ն է, որ մեծ աճ ենք տեսնում դրա մեջ։ Իսկ հաջորդ 5 տարի վրա ձեզ ցույց ենք տալու equity seller-ը ինչ է կատարվում, ասենք հունվարի 2009 թվից մինչև հիմա, ինչպես տեսնում եք, 2009 թվին ավելի քիչ առուծախ է կատարվում, իսկ ընդհանուր մինչև հունվար 2012 թիվը, այդ թիվը բարձրացել է 51.1%։ Իհարկե, եթե նայենք short seller-ը նույն ժամանակական միջոցում գնալով բարձրանում են եւ իհարկե սպասում ենք, որ short seller-ը էլ ավելի պետք է աշխուժանան, որովհետեւ կարող են բանկերը ավելի են արագացնում short sell-ի process-ները։ Իհարկե դա government-ի կողմից հատուկ իրենց հանձնարարված օրենքների հիման վրա արդեն short sell-երը արագանում են։ Իսկ եթե նայենք REO property-ները փաստարի վրա, տեսնում եք, որ այս կարմիր գիծը ցույց է տալիս, որ գնալով REO property-ները իջնում են ամենաբարձր իհարկե 2009 թվից հետո ամենաբարձր թիվը, որ տեսնում ենք, հունվար 2011 թվին, եւ որից հետո արդեն այդ թվերը պակասում են եւ սպասում ենք, որ էլ ավելի պետք է պակասեն։ Equity seller-ը, ինչպես ձեզ ասեցինք, այս փետրվարի 2012 թվից տեսնում ենք մեծ աճ equity seller-ի մեջ, REO property-ները իջել են եւ short seller-ը բարձրացել են։ Հիմա հեռախոսազանգ ունենք, կպատասխանենք եւ կանցնենք առաջ։ Համեցեք, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես հարցնում եմ, եթե կարելի է մի հատ հարցում քույք։ Ես անկանզասում 2 հատ հող ունեմ։ Որտեղ? Անկանզաս։ Օքե։ Ուզում down payment-ի համար օգտագործեմ, հնարավորություն կա, այդ հարցը կարող եք օգնել ինձ։ Դա այո, հնարավոր է, մի հատ պետքա ուղղակի information վերցնենք, հնարավորություն կա դա անելու։ Որտեղից եք ուզում down payment-ը դնեք, ըստեղից տուն առնեք։ Ըստեղից առնեմ։ Okay, մնացեք գծի վրա, ձեր թիվը կվերցնեմ եւ կխոսենք հաղորդումից հետո, լավ։ Շնորհակալ եմ։ Հեռախոսազանգ ունենք, ելը պատասխանենք եւ անցնենք առաջ։ Համեցեք, դուք եթերում եք։ Համեցեք, դուք եթերում եք։ Okay, իմ հարցը ասեմ, այդ Մոնտաբելլոյի 10 յունիտը որ մասն է։ Այդ ինֆորմացիան մոտավորապես Telegraph Road-ի մոտ է։ Telegraph Road-ի։ Այո։ Okay, շատ շնորհակալ։ Խնդրեմ։ Համեցեք, դուք եթերում եք։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես ուզում եմ հարցնել, եթե ես tax return-ն չեմ կարող ցույց տալ, բայց պատրաստ եմ 30% down դնել, դա կարող եմ այդ ձևով տուն գնել։ 30%-ը դեռ ուժի մեջ չի, բայց 40-ով program կա, այո։ Հա, 30-ով հնարավոր չի, հա՞։ Դեռ ոչ, սպասում ենք։ Անհամբեր բոլորը սպասում են 30%-ին, բայց 40%-ը հնարավոր է։ Հա, եղավ, շնորհակալ։ Խնդրեմ։ Դե ի՞նչ, հարգելի բարեկամներ, խոսում ենք real estate-ի շուկայի մասին, ձեզ բերում ենք նորություններ, արդեն real estate-ի շուկան, ինչպես ձեզ ասում ենք, զարթնում է, որտեղ մենք քայլում ենք դեպի ամենա աշխուժ սեզոնը real estate-ի, ապրիլ-մայիսից հետո արդեն սկսելու են տան առովաճարկները ավելի արագանալ եւ տականալ։ Իհարկե ես չգիտեմ ինչ պետքա լինի, որտեղ ինվենտորիները այնքան քիչ են, որ իմ կարծիքով սա ինքնաբերաբար սկսելու է property-ների գները բարձրացնել, որը մի ուրիշ պրոբլեմա ստեղծում, որովհետև երբ որ մարդիկ ուզում են ավել գումար տալ եւ ֆինանսավորումով են առնում այդ տունը, արդեն այստեղ appraisal-ի խնդիրներ է բացվում, որովհետև այդ տունը պետք է appraised լինի, եթե դուք ֆինանսավորում եք
այդ տունը ֆինանսավորումը վեր գնում, appraisal-ի խնդիրներ են լինելու։ Ասենք մի բան, երբ որ դուք բարձր գին եք տվել եւ appraisal-ը ավելի ցածր է եկել, այդ տարբերությունը դուք ձեր գրպանից պետք է դնեք։ Սպասում եմ, ես տեսել եմ սա մոտավորապես 12-13 տարի առաջ եւ մենք մտնում ենք այդ սեզոնը։ Իհարկե հեռախոսազանգ ունենք, կպատասխանենք եւ շատ արագ կանցնենք առաջ։ Համեցեք, դուք եթերում եք։ Այո, բարո ձեզ։ Բարո ձեզ։ Լսում եմ ձեզ։ Հելո։ Լսում եմ ձեզ։ Լսում եք։ Այո։ Մի քիչ առաջ որ չարտեր եք դրած TV-ով, source-ը ի՞նչ է չարտերին։ California source-ը ի՞նչ է։ California Association of Realtors-ի ստատիստիկաների հիման վրա է դա։ Կներեք, ճիշտ շատ լավ հարցեր, որովհետեւ պետքա դա ասեի, իհարկե տակը գրած էր, բայց պետք է ասեի։ Համեցեք։ Հարցը։ Մի քիչ ճիշտ է, դա գոր կրվել է, բայց մի քիչ ստաց չէ հերա դեսելո։ Okay. Իսկ website-ը ինչ website-ը կարող ենք տեսնանք չարտը ինտերնետով։ Կարող եք հենց car.org այցելեք։ Այո։ car.org եւ այնտեղ այդ ամեն ինչը կարող եք տեսնել։ Ciel.org-ի դակ, որ հիմա ես քնացել եմ, բայց ի՞նչ թեպի դա պիտի դնաք, որ նույնիսկ ճիշտ ասած հիմա համբյուտերով ես չեմ կարող ձեզ բան անել, օգնել այդ հարցով, բայց կարող եմ հաղորդումից հետո կարող ենք խոսանք, եթե մնաք ձեր թիվը կվերցնենք, կխոսանք։ Եղավ։ Եղավ։ Մնացեք գծի վրա։ Եղավ։ Շատ լավ հարցում էր, որտեղից էր այդ information-ը։ Համեցեք, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Լսում եք։ Մի հարց ունեի։ Բենկով ամերիկան որ օրենքը հանել ինչ որ 100 հազար դոլարի վրա է պետքա ինչ որի չափնի։ Դա ի՞նչ 100 հազար դոլարի պետք է իջացնի դեր։ Ի՞նչ չեմ լսել, որտե՞ղ դրսից լսեցի։ Շատ լավ հարց է, դրսերից շատ լուրեր են լսվում եւ եթե ես ինչ որ մի տեղից չկարողանամ դա հաստատել, ոնց որ մեր առաջվա հեռախոսազանգը շատ առողջ հեռախոսազանգ էր, որ հարցրեցին այդ information-ը որտեղից եք վերցրել։ Հիմա նույն ձևի ես ձեզ չեմ կարող ասել դա ճիշտ է թե չէ, խոսակցություններ կան, բայց դեռ ինչ որ կոնկրետ source-ից աղբյուրից չեմ լսել դա։ Խոսակցություններ կան, բայց չեմ տեսնում դեռ։ Երբ որ լինի, անպայման կհայտարարենք։ Okay, thank you. Խնդրեմ։ Շատ լավ բան է, երբ որ հարցեր եք տալիս, առողջ հարցեր եւ ստուգում եք, եւ այս շաբաթվա interest rate-ը մեր Federal Reserve Chairman Բանկին հայտարարեց երկու շաբթի օրը, որ interest rate-ը դեռ ցածր է պահելու, խոստացավ իհարկե, մինչև այս տարվա վերջ interest rate-ը պետք է ցած մնան, եւ interest rate-երի մասին խոսելով տեսնենք այս շաբաթվա interest rate-երը, որ անցած շաբաթ մի քիչ բարձրացան եւ բոլորը մի քիչ խառնվեցին իրար, իհարկե մենք շուտ ենք մոռանում, որ անցած տարվա կամ անցած տարիների հիման վրա այսպիսի rate-եր մենք չենք տեսել։ Օրինակ 30 տարին այս շաբաթ Ֆրեդի Մակի հիման վրա 3.99% էր, իհարկե տեսնում եք, որ այդ տոկոսները ինչ որ ասում ենք point charge-եր կան, եւ երբ որ դուք ձեր mortgage broker-ի հետ խոսում եք, անպայման պետք է հարցնեք այդ տոկոսը, որ դեզ առաջարկում են, ինչքան են չարժանելու, դա շատ կարևոր է։ 30 տարին, օրինակ 3.99% 15-ը այս շաբաթ Ֆրեդի Մակի հիմա վրա 3.23% եւ 5 տարին 2.90% եւ 1 տարվա fixed interest rate-ը 2.78%։ Իհարկե, եթե համեմատենք այս rate-երը, դրա համար ձեզ ցույց ենք տալիս, որպեսզի կարողանաք կողմնորոշվեք 1 տարի առաջվա հիման վրա, տեսնում եք, որ ահագին տարբերություն կա interest rate-երի մեջ, եւ այս interest rate-երը պետք է պարոն մեր Federal Reserve-ի chairman-ը
խոստացավ, որ պետք է այս interest rate-երը պահպանվեն մինչև տարվա վերջ, մինիմումը մինչև այս տարվա վերջ, և եթե ոչ մինչև 2014 թիվն էլ եմ մտածում պահել։ Իհարկե short seller-ի մասին եմ ուզում խոսել, բայց մինչև short seller-ի մասին խոսելը, խոսենք մի քիչ property tax-երի համար։ Property tax-երը ապրիլի 10-10-ին ամենավերջի օրն է, եթե չեք վճարել ձեր property tax-ը, նշեք ձեր calendar-ը, որ կարողանաք դուք այդ վճարումը կատարել մինչև ապրիլի 10-ին, այդ stamp-ը, որ պետք է դրվի, ապրիլի 10-ի stamp-ը պետք է լինի այդ նամակի վրա, թե չէ արդեն penalty-ներ և հավելյալ գումարներ կգումարվեն դրան։ Իսկ եթե ձեր payment-ը արդեն դուք տալիս եք, ձեր property tax-ը ձեր payment-ի մեջ է, մտածելու բան չունեք, որովհետև դա դուք ուղակի county assessor-ից միմիայն թուղթ կստանաք, որ դա վճարված է և ձեր բանկը արդեն ձեր payment-ների հիման վրա վճարում է դա։ Եթե ամսե վճարները չեք վճարում, ձեր բանկը դեռ և ձեր payment-ների մեջ է այդ property tax-ը, ձեր բանկը վճարում է դա արդեն։ Իհարկե այդ ամսե վճարները չվճարելու հիման վրա էլ պետք է արդեն դուք ճիշտ քայլերը վերցնեք, եթե loan modification-ով կամ short sell-ով, իհարկե foreclosure մի թողեք տունը գնա, որովհետև անիմաստ գործ է դա, թողնել տունը ուղակի foreclosure գնալը, որովհետև ձեր նախ ձեր credit-ն է փչանում և ճիշտ ձևի կարելի է քայլեր առնել, որ ձեր credit-ի վրա foreclosure չգնա։ Իսկ ուզում եմ մի բան էլ հայտարարել, որ շատ կարևոր է, property tax-երը, երբ որ տուն եք գնում և escrow փակվում է, դուք escrow փակվելուց մոտ 2 ամիս հետո կամ 3 ամիս հետո կստանաք supplemental tax bill։ Ինչ է դա նշանակում։ Երբ որ դուք escrow փակում եք, ճիշտ է, դուք escrow-ի ծախսերի մեջ մտնում է ձեր property tax-ը, որ մի մասը վճարում եք, բայց escrow-ն ձեզ չի կարող ձեր նոր գնած տան գնի վրա այդ վճարումը հաշվել, ուստի վճարում եք առաջվա տան տիրոջ property tax-ի գումարի վրա։ Իսկ երբ որ escrow-ն փակվելուց հետո փակում է և վերջանում է այդ գործարքը, county-ն ձեզ supplemental tax bill է ուղարկում։ Դա նշանակում է այն տարբերությունը, որ վճարել եք առաջվա տիրոջ property tax-ի գումարի հիման վրա և այն գումարը, որ դուք գնել եք տունը, այդ տարբերությունը, որ մոտավորապես եթե հաշիվ եք անում 1.25%, 1.25%-ով եթե հաշվեք ձեր առած գնի, դա է ձեր property tax-ը։ Եվ այդ տարբերությունը իհարկե դուք կվճարեք supplemental tax bill-ով, դա միմիայն մեկ անգամ է դա supplemental-ը ձեզ տրվում և դրա վճարելուց հետո դուք կարող եք արդեն ձեր հասարակ regular payment-ներով առաջ գնալ։ Բարեկամներ, եկեք մեկ հատ էլ նայենք մեր ծախուտները, որից հետո կվերադառնանք և կշարունակենք, մնացեք մեզ հետ։ Երեկո, բարի եկակ նորից, խոսում ենք real estate-ի շուկայի մասին, մի բան եմ ուզում ձեզ տեղեկացնեմ, որ զգուշ եղեք տուն վարձելու
ժամանակ որտեղից եք այդ ռեսուրսները վերցնում, եթե Craigslist-ից եք վերցնում, շատ զգուշ եղեք ու մեկ դրամը տալիս եւ որտեղ ահագին խափեություն է գնում, դրա համար ճիշտ է professional real estate-ի կամ management company-ի հետ գործակցեք։ Ուզում եմ արագ ձևի, հիմա մոտենում ենք մեր ավարտին, արագ ձևի ձեզ ուզում եմ հիշեցնել, որ եթե refi, եթե ուզում եք refinance անեք ձեր տունը եւ ձեր պարտքը եւ տանգինը չի բռնում իրար, անպայման եթե Fannie Mae եւ Freddie Mac-ի ձեր investor-ը Fannie եւ Freddie Mac-ն է, դուք կարող եք այդ գործարքը կատարել։ Կարող եք, ինչպես եք իմանում, Fannie կամ Freddie-ը, այցելեք մեր website-ը եւ այնտեղ Fannie եւ Freddie Mac-ի կոճակները սխմելով դուք կարող եք ձեր information-ը դնել եւ իմանալ ինչ ում հետ է ձեր լոնը։ Եվ իհարկե, եթե շուկայի մեջ եք, այցելեք մեր website-ը եւ կարող եք search like an agent aramkarsian.com։ Հիմա մոտենում ենք մեր ավարտին եւ մոտեցանք մեր ավարտին։ Բարի գիշեր եւ կտեսնենք եկող շաբաթ։